կարճատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ Ալբերտ Գառնիկի Սարգսյանը, ծնված 1955 թվականին Ախալքալաքի շրջանի Մեծ Խորենյա գյուղում։ Երկար տարիներ ծառայել է Ախալքալաքի առաջին զինվորական քաղաքում, որպես ռուսական բանակի սպա, այնուհետև տեղափոխվել Ռուսաստանի Դաշնության Իրկուտսկ քաղաք։ Հանգուցյալի աճյունը Իրկուտսկ քաղաքից կտեղափոխվի հարազատ ծննդավայր՝ Մեծ Խորենյա։ Հուղարկավորության համար կտրվի լրացուցիչ հայտարարություն։ Չորս եղբայրներն իրենց ընտանիքներով խորը վշտով սգում են նրա մահը եւ ցավակցում եղբոր ընտանիքին։ Հայրիկ սիրելի, քո սրտի չափը ոչ մեկը չունի։ Հայրիկ իմ տան սյուն, մի բուռ տաքություն, անսահման հավերժ։ Առաջին իմ սեր ամենամաքուր, սրտիս սրբություն, դու իմ թուլություն։